Let it snow. Let it rain. Ողջույն սիրելի ներերես. Bye. Ավելիշ բարի նախատոնական օր առավոտ, չգիտեմ, ես մի քիչ քնահարամ եմ, որովհետև քնիցս նոր եմ արթնացել։ Ուրեմն այսօր օրը շաբաթ է, վերջապես այս կիսամյակը ավարտվեց։ Ես հանձնեցի բոլոր քնությունները, ընդհանուր թվով 10 քնություն, այստեղ սպասեք, մինչև պապան գա։ Որոնցից 8-ը 3 օրվա մեջ, շատ էի ուզում այդ ընթացքը նկարեի, բայց այնքան զծ խառը ու չգիտեմ ծանրաբեռնված էին անցնում օրերը, այնոր մեկից դուրս էի գալիս, կես ժամ կամ մի ժամ հետո մյուսներ սկսում։ Այդ ընթացքում լարված ավելի շատ կամ մի բաժակ սուրճ էին խմում կամ ասում էին մի բան էլ ցես վերջի պահին կարդամ նոր մտնեմ։ Մի խոսքով կարևորը ավարտեցի։ Հիմա երևի նրանք ովքեր դպրոց են հաճախում, դեռ արձակուրդի մեջ չեն։ Ես արդեն վայելում եմ վաստակած 2 շաբաթվա արձակուրդը, որը հեսա այնքան արագ կանցնի, որ էլ ասելու չի։ Ճիշտ է, ձմեռ է, եղանակը ցուրտ է, բայց ես ժիլետ եմ հագել, որովհետև համ էս տարի մի տեսակ անսովոր ինձ թվում է, թե ցուրտ չի։ Համ էլ մեքենայով ենք գնում ու իջնելու ենք, դեց շուտ մտնենք խանութ, դուրս գանք, դուրսը չենք մնալու էլի։ Գնում ենք ռուսական խանութ, Լիոնի ռուսական խանութը։ Հաճախ հարցնում եք, թե ասենք Գերասիմուրա բան կամ եփած խտածած կաթը, նմանատիպ բաներ, հայկական, չգիտեմ, ինչ որ ապրանքներ, թե որտեղից են առնում։ Հեսա կգնանք միասին, կտեսնեք, թե որտեղից են առնում։ Երեք տիկոն գնացել էր, տան համար մի երկու բան բերել էր, բայց ինչ որ նոր տարվան ա վերաբերվում, մենակ չէր առել։ Հիմա ես էլ եմ գնում նոր տարվա ասելով, նկատի ունեմ ինչ որ զակատեղ են, չգիտեմ, թթու, մարինադ, մի երկու լիմոնադ, ռուսական կամ հայկական, չգիտեմ, ձեր մոտ էնց բան էր։ Եփած խտածած կաթ, էլ ինչ։ Սուրճ պետք է առնենք, աղացած սուրճը վերջացել է։ Մենք տենց ոչ ես, ոչ էլ Տիկոն աղացած սուրճի սիրահար չենք, բայց ոչ հյուրեր ենք ունենում, հյուրերի համար պահում ենք տենց տանը միտուկ։ Հիմա դա վերջացել է, ջան։ Արևածաղիկ, մի խոսքով, դες լավ-լավ բան էր։ Ասա բան։ Ոչ մի ձու եք կապում, թե գնուխը, լավուղը բայի գնուխած։ Արագ-արագ դստիս դուրս եք եկեք ձուրը կապել, հեսա կդեսեմ ոչինչ, հա։ Գայուշի քնելու ժամներ, ես էլ իր հետ քնել էի։ Ասացի առիթից օգտվեմ, որ Տիկոն պետքա մի քիչ ուշանար, ես էլ քնեցի։ Երեկի մոտ հանգստի օր էր, ոչ մի բան չեմ արել, տան գործերից կարելի է ասել, ոչ մի բան ասելով, դա էլ ոչ մի բան է։ Ասենք, չգիտեմ, 2 անգամ լվացք եմ արել, նույնիսկ փոշեկուլը չեմ միացել, երեկի ինձ լրիվ հանգիստ էի տվել։ Որոշեցի, որ պիտի մի քիչ պարկեմ, հանգստանամ, տան գործեր չանեմ, գայուշն էլ գնացել էր դասի։ Մի երկու այտենց նամակներ ունեի պատասխանելու, դրանց նա պատասխանեցի, մեյլեր։ Ընդհանուր առմամբ ես շատ թեթև օր էր, այսօր նոր որոշեցի 2 շաբաթվա դաթարից հետո, ասեցի այսօր օրնա վլոգ նկարելու ու սկսում եմ։ Իհարկե ձեր համար 2 շաբաթ չի, որովհետև վերջին վլոգը մի քանի օր առաջ եմ գցել, բայց դա նկարել էի դրանից մի շաբաթ առաջ։ Զանգեմ տեսնեմ երբ են հասնում։ Ու կհանդիպենք արդեն խանութում երևի թե։ Մի 2 րոպեից կհասնի։ Նավսեկի շարֆս եմ վերցրել, մտածեցի թեթև եմ հագնվում, դա վերցնեմ, մարդ էս կարողա։ Չգիտեմ, մի բան լինի, ուզեի այսօր մոլել մտնեի, որովհետև այն պատվերս, որը արել էի արդեն ամսից ավել է, այսօր եկել է, երեկա հասի ավելի ճիշտ, բայց քանի որ երեկ հանգստի օր էր, չգնացի վերցնելու։ Այն հիշում եք, որ Տիկոյին ջինս էի պատվիրել ու գնում էի իբր որ երկուսը իրար հետ վերցնեի, բայց մինչև հիմա չէր եկել, գնացել կորել էր, չգիտեմ ինչ խնդիրներ կար։ Հա, հեսա կդնենք, բայց ձերքեր ծառում են։ Հա, դե տոպրակը դու պահեմ, դու փորձիր դες կայս դնես։ Այդպես գնացել կորել էր, չգիտեմ ինչ էր եղել, մի կերպ, քանի որ արդեն վճարել էի իմ առատ ապրանքի համար։ Զանգեցի երեկ ու փորձեցի բարձեմ, թե ուր է։ Ու այնքան էլ թարթ բան էր ստացվել, ես էլ իմ փաթեթի կոդն էի կորցրել, առանց այդ կոդի գրեթե ոչինչ հնարավոր չի անել։ Մի խոսքով զանգեցի իրանց այդ աջակցող թիմին, ովքեր որ զբաղվում են խաղթի այդ տիպի գործերով, մի կերպ անուն ազգանունով չստացվեց, մեյլի հասցեով գտավ այդ իմ փաթեթի թիվը, ինձ ասեց, վերջում էլ ասեց, ես կճշտեմ, զանգեմ բոլոր խաղթներում, տեսնեմ որտեղ է։ Մի խոսքով 1-2 ժամ հետո նամակ ստացա, որ գտնվել է ու որտեղ որ պատվիրել է, այդեղ են տարել, արդեն կարող եմ գնալ վերցնել։ Ես ձենոցներս ենք դնում։ Ինչի համար? Որովհետև սարել են ձեր։ Սրքեր սարել են։ Հա։ Այսենց,
Հա, բայց դուք բայց առաջ գնեինք, բայց ոչ ինչ։ Այն մեզ դուր։ Ճիշտ է դուրել։ Հասանք, այս էլ Ուջուրիկ ռուսական խանութ է, Դելիս դելա կյասպի է։ Սա մտնենք, չէ, բայ, ես իսկական է, հա? Իսկական է, իսկական է, ես չեմ սիրում կատու մարդու։ Սաս Ուջուր մուջուր խանութ է, ու տեսեք ինչքան հեսա համով բաներ եմ ձեզ ստեղցույց տալիս, ձկների տեսականի ծամոնը, ստեղ կա արևը զաղթի տեսականի շատ համով, այս քաղցրավենիքներից, որոնց համար իմ ուշկը գնումա, մի երեմի ձեզանի չապերի շատ համով, միաց վստամ հետո կվերցնեմ ինչ ենք արնելու, ինչ չէ։ Մի կը համով բաներ կան, որ ստեղի խանութներից հնարավոր չի գնել եվրոպական, բայց թաներ, չգիտեմ, համով կապցի տանիրների տեսականի ծխեցրած, երխիկներ, նրբերխիկներ շատ համով, ես ստեղի երխիկերվեն նրբերխիկի տեսականի, այդքան էլ չեմ սիրում, արնելուց ստեղից, մեկ-մեկ դե որ նեղն ենք ընկնում, սովորական սուպերմարկետներից են արնում, բայց դե ստեղին ուրիշը։ Այս համով տեսականի կա, հետո ֆրանսիական երշիկները շատ անտոնելի յուղոտ են, ու գրեթե միշտ խոզի, իսկ ստեղ կա համան յուղ, յուղոտ, իհարկե միշտ թանկա, ջան, բայց կա։ Հայտիկով մարոժին էր, բա դու որից եք վերցրել, լեչենիներով, որ մեկից եք վերցրել, են դու պրոմշ չկա, հատով եք վերցրել, միկոն ստեղ լիմոնատներ ա վերցրում վրացական, արի դու էլ մարոժին վերցրում, հեսա, այս դու խովից մեջը ին հատահարվեցրում, Մայց սրան էր կանի ապկա։ Ինը հա։ Իր։ Կեք վերցին է սիչ։ Հալ մակով պատարձ։ Սեզ ակատների բաժինը, ինչ ասես կաղմում ուղով էր։ Ես մի կիչ վախենում եմ ես, շատ եմ սիրում ես բանա չէ, հա խողյարը։ Հավ հեսա ընտրենք չից կտամ, թե ինչ կվերցնենք, ավերի շատ սենց պաներ երևի մարինատրում։ Ստեղ պաստորեն պատրաստի ուտելիքներ էլ կան, սրանք չենի տեսել, պատրաստի ռուսական ճաշեր, բորշ, գրեչկա, ու սենց լավ բան էր, ես շոտ եմ սիրում զոգատեղեն, սնկերի տեսականի, ասաս լիկը համով բան էր, սուրջ, անցուց անգամ սիրանից ենք արել, այս անգամ ես մեկից փորձենք, տեսնենք վրայի գրվածը նույնն է, տեսնենք որն է ավելի, համով ես չգիտեմ, հեսա այս էլ տեսեք մուրաբաների բաժինն է, հենց հիմա Գերասի մուրաբա չկա, բայց ոչ ինչ ստանում եմ, ստեղ ռոյալի սուրջեր կան, ես իմ ամենասիրած թեյը, այս էլեկտրիկոն առել արդեն, էլ ես չեմ վերցնում, նորտարվա կոնֆետ ամենակարևորը, չմորանանք, եսա կոնֆետ լցնենք։ Մամ, դրա դրատեղը։ Դրատեղը հեսա, անգել ավերևից։ Անպայման։ Դրկա ախորժլի վաֆլի, ռուսական համով պեչենիներ, այս ռուսականի պեչենին ուրիշը։ Սիրում ես։ Ես ինչում։ Չորացրած կանաչիները կապաստորեն, մենք ունենք, կարիք չկա։ Իկ եպ հացխատացրած կատ վերցնենք, տանը մի քանի հատ ունեմ, բայց մի հատ էլ տանենք։ Հանտում եք։
ինչ-ինչ նույն գինն է, չէ՞, ամեն ինչ։ Պապա, իրական ձեզ շարժվում է։ Կտելա իր ամենասիրելի կենդանուն, աշխարհի վրա գոյություն ունեցող ու վայելում է։ Աշխարհում եք ալինում փիսիկների համար։ Ինքն է քեզ ա սիրում, պոչիկո։ Ինքն է քեզ ա սիրում, իրա պոչիկո։ Շատ հետո քրքիր կոնֆետի տեսականի չկա, եթե անկեղծ սրանք եմ սիրում, ես երկուսից էլ վերցրի։ Պանդա չկա, լավ էս մեկից վերցնենք, մի քիչ էլ երևի։ Տեսեք ինչ կա, չկա։ Ընդհանուր տեսականին։ Մեկ էլ այս սրանից կա Հայաստանում, մերոնք մատարուն առնում էին։ Ինչո՞, կոկոս ապրել նկարած, մի քանի ատել սրանից լսնեմ, կոկոս սիրում ենք մենք։ Այս կոնֆետներն էին մանգալից, փաստորեն այս պուջուրի կանկյունն էին իրանց տրամադրել, շատ համով կոնֆետ է ժելեի սիրահարների համար։ Ես ֆիզիկին եմ սիրում։ Ես ֆիզիկին եմ սիրում։ Ստեղել ես ներքևում էլ այս մյուս տեսակներն են կոնֆետի, մի քիչ ավելի մեծերի համար կարելի ասել։ Ավելի հին է տենց տեսականի է։ Այս մանել կոնֆետները հիշում է։ Պլաստիկը։ Համով էին։ Հա, բալես։ Պլաստիկին է ծուխում։ Ումի այդմի։ Մամ։ Պլաստիկին չի չեմ տվել արդեն, կանք։ Եվ դե իհարկե գրիլյար։ Անցած անգամ Տիկոին ասել էի ստեղից կոնֆետների նկար էր ուղարկել, սլակներով նշել էի, ստեղ ուրիշ կոնֆետեր էս էի ուզել, ինքը բերել էր մի աշխարհ գրիլյար ու չենք իմանում ինչ անենք։ Ստեղ կա նաև աշխարհի ամենահամով չոկոպայ, բայց ոնց որ հայսի լոտը պայա, չոկոպայ չի փաստորեն։ Կան ցես պատրաստի վաֆլիների շերտեր, որ առնենք միանգամից կրեմ քսեք ու վերածվի տորթիկի։ Այդտեղ նաև մեծ շերտեր են, հալվայի տեսականի, վաֆլիներ, հեսա ստեղից մի հատ համով վաֆլի ընտրենք, ես վաֆլի շատ-շատ եմ սիրում։ Մոնոման շոկոլադե։ Կան նաև տնական պանիր, ինչը բավականին թանկարժի, օրինակ ես մի կտորը 17 եվրոյա, բայց գիտեմ եք իրոնա, թե հեռացան երևի։ Կա նաև համով տորթերի տեսականի, բավականին համով են, մի քանի տեսակ կա։ Ուստեղ արդեն սառացրած խնկալի բերմենի, ապես բաներ։ Ինչ որ թե պոծանք մեր առաջուրը, մի հատ էլ պտտենք, տեսնենք բան չենք մորացել ու դուրս տանք։ Կա նաև մակը, ճիշտ է, ես այդքանը չեմ սիրում, իմ համար շատ կարծիք է մակը, ես այս մյուս տեսակներից ստեղծեցի, որ մի քիչ ավելի քիչ փակցրեմ։ Մենք հասանք տուն, այս էր մեր այսօրվա առևտուրը, հեսա տոպրակներից դատարկեմ ու ցույց տամ, թե ի վերջո ինչ գնեցինք։ Կոկոկտերներ։ Հա, ոչ չես կարա։ Խնդրեմ, այս էր մեր առևտուրը, ռուսականից հետո մտանք նաև հայկական խանութ, վերցրեցինք գինի հայկական, արմենյան նռանգինի, վերցրինք էս Իջևանի շատ համով ծիծակները, սխտորով պատրաստված, ռուսականում էլ կար, բայց Իջևանինը չէր, մի հատ ուրիշ ֆիրմա էր, հիմա չեմ հիշում, բայց այսօր շատ համով ա ու կծու, դրա համար սրանից վերցրինք երկու հատ ու մի հատ էլ բամիայի մարինադ վերցրինք, ես կպահեմ արդեն նոր տարվա համար, մի հատ սրանից, մի հատ էլ սենց, ես էլ գայուշը վերցրեց իրան ու 2 կիլո աշխարհի ամենահամով ուտելիքներից մեկը քյուֆտա։ Ինչպես տեսնում եք, այստեղ քյուֆտայի 1 կիլոգրամ արժի 15 եվրո։ Ուրեմն այսքանի համար, այսենց 2 կիլոն քյուֆտան, 3 բանկա պահածոն, գինին ու այս կոնֆետը այսքանի համար վճարել են 50 եվրո։ Իսկ այս մնացածը արդեն ռուսական խանութից է, այս մնացածի համար տվել ենք ուրա 100 եվրո։ Գները, եթե ուզում եք, այսենց պահեմ ֆիքսեք։ Իսկ մենք շարունակենք, վերցրինք, ավելի ճիշտ Տիկոն վերցրեց, սոգեր արդեն գնել էինք բավականին, բայց կոմպոտներ, դեղցի ու
Բալի, հայկական ջերմուկա վերցրել մի քանի շիշ, այստեղ համով վրացական էս լիմոնադները, շատ լավն են, շատ համով, շատ լոլիկի մարինադ, վարունգի մարինադ, էլի շատ համով այս ֆիրմայինը, ճիշտ այս անգամ վերցրեցին ոչ կծուն, կայուշն էլ ա սիրում, բայց կծուն էլ ա շատ լավը, այստեղ մի հատ ուրիշ ֆիրմայի բամիայա, չգիտեմ որ մեկը ավելի լավը կլինի, հետո ունենք թել պանիր, հացրած կատ մի հատ վերցրեցին ավսյակի, շատ համով երշիկ, Մասկովսկի, սիրում ես, ես էլ եմ սիրում, բժշկական անյուղ երշիկ, երկու հատ մայոնեզ, Էստիկոյի ու Գայուշի համար, ես մայոնեզ տանել չեմ կարողանում, չեմ ուտում, բայց իրանք երկուսները այնքան շատ են սիրում, ունենց հավեսով են ուտում, որ էլ ասելու չի։ Ստեղ ունենք մի քանի տուփ լավաշ, սա էլ հեսա կկտրտեմ, տոպրակների մեջ կտեղավորեմ ու կտեղափոխեմ սառցարան, կպահենք էլի նոր տարվա համար, գրեչկա, հեսա կբացեմ, ձավար, հավիսակուտենք ես քանի օրը, հետո, ստեղ ռոյալի բուեր վերցրեցի, մեկ էլ հետո տեսա, որ ես մի հատ ուրիշ տեսակի, չգիտեմ սրա անունը ինչ ա, ուրիշ սուրճ կա, որոշեցի մոկատե, սրանից վերցրի, որովհետև ռոյալը իմ համար մի քիչ քաղցր ա, սրանք կարծում եմ ավելի անհամ կլինեն, այսպիսի ծխեցված պանիրներ ենք վերցրել, շատ ենք սիրում ծխեցրած պանիրներ, այս մյուս երշիկները էլի շատ համով են, ռոյալի սուրճը տեսակ ես անգամ որոշեցի կապույտը վերցնել, դիկոն վերցրել ա իր սիրելի դդմի կորիզները, սենց վիչինա, ամանորի կոնֆետները, մի հատ շատ ուզում եմ, այս կոկոսի կոնֆետը փորձեմ, տեսնեմ համովա թե չէ, սա կտեսնեք, նորությունը, հեղա, հա, այս ռանք է Գարուշի սիրած կոնֆետներն են, վատլի ու մեծ մի հատ կես կիլանոց արևածաղկի սերմեր, շատ համովա վերջ, ես էլ մեր առևտուրը հիմա արագ դասավորեմ, ես շուտ փոխվեցի, շուշուտ դասավորեմ ու արագ հաց պատրաստեմ, որովհետև շատ սոված ենք, իսկ մոր կգնանք վաղը արդեն, ես լրիվ մոռացել էի, որ վաղը ճիշտ է կիրակի, բայց քանի որ դեկտեմբեր ամիսն ենք, խանութները բաց են, այնպես որ այսօր հանգիստ կշարունակենք մեր օրը ու չենք շտապի ես կողմենքով, արդեն մութը ուզմա անկնի, վաղը արդեն հանգիստ կգնանք, ընտրեցինք, իսկ հիմա տեսակ չէ, վիդյո նկարելով ընկա ու փնթիություն արեցի, սուրճը փորձենք ռոյալի, տեսնենք համովա թե չէ ես կապույտը, հա ես էլ պաղպաղակն ռուսական բացել եմ, որ ցույց տամ, շատ համովա, ես պաղպաղակով կխմեմ, իսկ Գայուշը արդեն կերել է իր բաժի պաղպաղակը, սովորական շարքային անհամ սև սուրճ, արդեն ասեցի ես այդքան էլ սիրահար չեմ այս տեսակի սուրճը, ավելի շատ լուծվող սուրճ են խմում, բայց դե մեկ-մեկ կարելի է, իդեպ որոշեցի այսօր բլինչիկ սարքեմ համել ու արանքից հանեմ այսպես ասած ամանորի բլինչիկը, քանի որ տնից դուրս չեկանք ու պետքա տանը մնայի, մի հատ կեր, մի հատիկ, դիկոն գնաց միս բերեց կաթ, ալյուր, ինչ որ պետք էր, հեսա սուրճը խմենք, պաղպաղակը սուտեմ ու գնանք բլինչիկ պատրաստելու, իսկ բլինչիկը պատրաստում եմ ինչպես բոլորը ամենասովորական ձևով, մաղել եմ ալյուրը, կավելացնեմ ձուն, եթե չեմ սխալվում 3 բաժակ ալյուր, 3 ձու ու այստեղ արդեն կավելացնեմ կաթը և ես սիրում եմ նաև ավելացնել ջերմուկ, չգիտեմ ինչի համար, միշտ ավելացնում եմ ես բլինչիկի լիստերի հետ ու շատ լավ է ստացվում, կարելի է նաև ջուր, հա մեկ էլ ձեթ ու աղ բնականաբար, և նորից բարի օր սիրելիներս, որ իմանաք թե երեք ինչքան եմ տանջվել այդ բլինչիկի թերթիկները ու ընդհանուր բլինչիկը պատրաստելու համար, ուրեմն չգիտեմ ինչի, երեք իմ այդ գազի պլիտան կուխնյայի ջան, գնդակ, հա, արի, այն պլիտաս որոշել էր, որ ջանը, այսա հենա, ինչ-որ մեկը մոռացել է, որոշել էր, որ պտի չգիտեմ ինչի շատ թույլ աշխատի ու 60-ից 65 հատ բլինչիկի թերթիկ սարքելու համար, ես այդ գազի մոտ կանգնած մնացի մոտավորապես մի 4 ժամ, եթե ոչ ավել, դրանից հետո մինչև ժամը 1-ը ես բլինչիկ էի փաթաթում, դրանից հետո էլ մինչև խոհանոց մաքրել լողանել ես կովենքով, ժամը 2-ին նոր քնել եմ, հիմա նոր օր ա բացվել,
չգիտեմ ժամը քանիսն է, 11:00-ից էր ոնց որ, 11-ի կողմերն է։ Արտնացանք, որոշել էինք, որ գնայինք այսօր մոլ, երեք ասեցի, համ պատվերը վերցնենք, համ էլ տեսնենք ու ինչ նվեր կարան գնենք, որովհետև նոր տարին բան չմնաց, իսկ մենք դեռ նվերներ կարելի ասել չեն գնել 1-2 հոգու համար։ Ես ոչ Տիկոին, ոչ Քայուշին, ոչ նման չեմ արել։ Տիկոն պարտաճանաչ իմ նվերը, որ ժամանակին առել վերելա մի բան էլ շուտ, ես հլը ոչ մի բան չեմ արել, դրա համար գնանք այդ հարցերով էլ զբաղվենք։ Տիկոն որոշեց գնա տան համար առևտուրանի, ինքը այդքան շատ չի սիրում քայլել, կապ չունի, որ այդ քայլելը խանութներով է, ասեց ես գնամ առևտուրան եմ, մենք էլ որոշեցինք մայր ու աղջիկ գնալ չափչփել խանութներով, որովհետև մենք դեմ չենք, ավելին ուրախ ենք այդ առիթով։ Հասանք, եկեք տեսնենք թե ինչքան ժամանակով հայացք ասեմ ու ինչ կհասցնենք անել, ինքը բելզն է նվագում, ինչ որ մեկը։ Ճանապարհին վիդեոներ էի նայում երեկվա նկարած, ասեցի տեսնեմ հլի ինչ եմ նկարել, ինչ եմ նկարել ու տեսա, որ առևտուրը ցույց տալուց այդեղ ցիկետը ցույց տվեցի, կտրոնը 108 եվրոյի ռուսականի առևտուրը, բայց մոռացել էի, լավաշը դրա մեջ չէր մտնում դաժե։ Լավաշը առանձին ջան 20 եվրո, հետո գումարեք, որովհետև մոռացել էինք առնել, հետո դուրս եկան խանութից, Տիկոն հետ գնաց նորից առավ։ Բավականին թանկ են գները, հաճախ հարցնում եք, դրա համար մեկ-մեկ ցույց եմ տալի, այստեղ լավաշի հատը արժի 1 եվրո 20 ցենտ։ Մտանք։ Բավականին մարդաշատ է, ինչպես միշտ։ Առաջինը միանգամից մտնում ենք Սեա, ու բարձրանանք վերև, տեսնենք Գայուշիս, ստեղի սվիտերները լավն են, ընդհանրապես մանկական շորերը լավն են, բարձրանանք, տեսնենք ինչ կա, կարող է այսօր նաև դեկտեմբերի 31-ին հագնելու ինչ-որ բան գտնենք, մեզ առնենք, ով գիտե, ինձ երևի կամ մի հատ շորին կամ նոր սվիտեր, Տիկոն ունի նոր շորեր, եկել իմ աղջկան մի հատ շորի կառնենք նոր։ Ասի մեծի է, բայց մեծ շորա։ Հա։ Լայ տեսնենք ավա փոքրերի բաժնում է լինի։ Արի։ Հա, ասի մեծերի է, հա։ Արի գնանք տեսնենք ուջուրների հակով կա թե չի։ Լավ, լարի մի հատ տեսնենք ինչ կա, չկա, հետո վերջում կորոշենք, հա։ Ձեզ դուրս եկանք, ինչ-որ բան չգտանք հարմար, հիմա եկեք մտնենք Զարա։ Ես վերջերս Զարայում լավ շոր ինձ չի հանդիպում, առաջ երբ մտնեի Զարա կապ չուներ, միշտ մի բանի մեջ է, որ աչքս մնում էր, ուզում էի մի բան պարտադիր, ես վերջերս ինչքան մտնում եմ, ոչ մի բան չեմ հավանում։ Եվ ահա թե ինչպիսի շապիկ եմ ես դիմավորում հենց Զարայի մուտքի դիմաց բմբուլներով։ Արի, չկա ժամանակա Զարա չի եկել, ձևը փոխել են խանութի։ Ես էլ Զարայի ամանորյա շորերի տեսականին է, ամեն մեկից վերցրել ենք, տանենք փորձենք։ Thank you.
Ծառայում ինչքան շորիկ կա, փորձեցին, գալիս է արդեն հոգնեց քունը տանը, հա? Երևի կես ժամից ավելա շոր են փորձում, բայց վերջնական ինչ որ տարբերակ չընտրեցի դեռ։ Ոց հայերը որ դիմաց նոր տարի է, բոլոր խանութներում ինչ որ փլփլիկ, վրվրիկ շորեր ու աքսեսուարներ են։ Մի հատ շոր եմ բերել փորձեմ, իսկ այդ ընթացքում Գայուսը նստել է, որ մի քիչ հանգստանա, հոգնել է արդեն։ Տեսեք, այստեղ հանդերձարանում գրված է, որ ուսանողներին -10% աղջա հասնում միշտ։ Բայց հետ են կախում, որովհետև չհավանեցի ընդհանրապես։ Բայց ես ասացի, չի ուսացի։ Բայց ես չհավանեցի։ Ես հավանեցի։ Հա։ A few moments later. Ճիշտ է, մեր համար ոչ մի բան չառանք, բայց առանք նվերներ, տիկոին ու եւս մի նվեր։ Լավ, գոնե նվերներից քիչ-քիչ կպրծնենք, ոչինչ, որ մեզ ոչ մի բան չառանք, Գայուսը ահա որ հոգնել է արդեն։ Անցորը լի վիճակի չի ուրիշ խանութ մտնելու, ամենակարևորը արի ենք մի հատ ներքև, եկեք գնանք իմ պատվերը վերցնենք։ Չմոռանանք, թե ինչի համար ենք այսօր եկել ընդհանրապես։ Թե չէ, շատ ծիծաղելի կլինի, որ դրա համար եկել եմ ու անեմ ամեն ինչ բացի նրանից, ինչի համար որ եկել եմ։ Արի գալես։ Քանի մտքովս անցել է հիշում եմ, իշենք վերցնենք։ Ու անձը հաստատով փաստաթուղթը չեմ վերցրել, հուսամ կտան մեյլը, որ ցույց տամ, կորացել եմ։ Գնացինք։ Այ հիմա, արի, արի հələ գնանք տեսնեմ մի մարդիկը ինչ է ուզում, այնքան է հոգնե, արդեն լացը գալիս է։ Ասում է սոված եմ մնացել։ Գնանք տեսնենք ինչ է ուզում այդ իմ մարդիկը։ Հա։ Արի։ Ինչպես միշտ Գայուսը ընտրեց բախտաղակ։ Լավ, թող ինքը զբաղվի, համեր ուրախանա։ Մի հատ իշնենք ներքև, քարտեզ գումար դնեմ ու երևի արդեն գնանք տուն։ Համ Գայուսն է հոգնած, համ է Տիկոն արդեն գնացել է տուն։ Կարևորը մի քանի գործ էլ այսօր առաջ գցեցինք, ծերունային տուն չեն գնում։ Մի բան արել ենք այս երկու ժամվա մեջ, էլի։ Դուրս եկանք արդեն մոլից, շարժվում ենք դեպի տուն, ոնց հասկացել եք, մեր համար ֆիքս սեզոն չկա պաղպաղակ ուտելու։ Եթե դա գեներով անցնում Փաստորեն, ես ինձ ինչ հիշում եմ, փոքր ժամանակվանից ես մարոժնու համար գժվում էի ու հիմա էլ ոչ ոման չփոխվել, շատ-շատ եմ սիրում։ Ի տարբերություն մեզ Տիկոն տարին մի անգամ եսի մուտի թե չէ ելել, թե դե ինչ առիթ պիտի լինի, որ հավեսի տա ուտի, բայց մենք շատ ենք ուտում, նաման չենք անում, բայց շատ ենք ուտում։ Չնայած ես վերջի երևի մի ամիսը, այդպես մի ամսվա չափով պաղպաղակ չենք գնել, բայց բացը լրացրել ենք երեք այսօր։ 9 րոպեից կգա մեր ավտոբուսը։ 9 րոպե սպասենք, մինչև գա, հա։ Ուստենք ստեղ սպասենք, ջան։ Ասա։ Գասես մագնի։ Հա, թուղթը հանեմ, հա, հեսա կխանեմ։ Իսկ ինչ բախտ ունենք, ասացի 9 րոպեից կգա ու նայեցի, դες արդեն գալիս է այս ավտոբուսը, որ կյանքում եթե մի կես ժամ ուշ չգա, թեկուզ մի րոպե շուտ չի գալիս, այսօր ինչ լավ է։ Համարյա 10 րոպե շուտ է գալիս։ Ստեն գնանք, ավելի լավ չենք մրցի։ Ես լավ թեթև եմ հագնված, մի հատ կարճատև մայկա եմ հագել, սվիտր եի հագել, այս պարտուն հագա դուրս գալու, զգացի, որ չեմ կարա, շատ շոգ էր։ Մտածեցի ավելի լավ է մի թեթև սառեմ, քան շոգեմ։ Գնացինք։ Ժողովուրդ ջան, մենք մոլում ավարտեցինք մեր արկածները, վերադարձանք տուն, տոպրակներ դրեցինք տանը, փոխվեցինք, հաց կերանք։ Ու ես հիմա դուրս եմ եկել մեր մոտիկ աղբյուրը ու ժիֆին, հեսա առաջանում եմ մտնեմ մի երկու խանութ, ուզում եմ տեսնեմ ապակեղենի բաժնում ինչ նորություն կա, համ էլ մի երկու բան ունեմ առնելու, մինչև հիմա չեմ գտել այդ չարազի ամանը, որը որ ուզում եմ 6-7 մասից բաղկացած, որ առանձին լցնեմ, տեսնեմ ոնց որ նմանատիպ ինչ-որ բաներ պետքա լինի այս շաբաթ, մտնենք տեսնենք կա թե չէ։ Գայուսին էլ հետս չբերեցի, որովհետև տեղը տեղին հոգնել էր, արդեն էլ հալ չկար վրան, Տիկոն էլ հոգնած էր, ասացի ավելի լավ է, օյ ամանորյա խաղալիքներ կան, չէի տեսել, ասացի ավելի լավ է մնա տանը, ես մենակ գնամ, համ այդպես ավելի արագ կստացվի։ Ինչի՞ լեյժան է, լուրջ եմ ասում, այս խաղալիքը եթե ուրիշ խանութից առնեի, մի 5 եվրո կարժենա, ստեղ 1.15 է ընդամենը։
Ժիֆիում ոչ մի հետաքրքիր բան չկար։ Չգիտեմ, ես մեր մոտի խանութից հա թե չէ, բայց ժորնալ մեջ դուրս ուրիշ բաներ էր նկարած։ Այստեղ միշտ նույն բաներն ա, միշտ նույն տեսականինը։ Երևի հարմար խանութ չի։ Բայց դե մոտիկ մենակ էսա։ Ուրիշի տեղ չգիտեմ։ Մտնենք ախուղ ակցիոներ ու գնանք տուն։ Վերջ։ Գնացինք, էս էլ իմ չգիտեմ քանի ժամվա առիթուրը, արդեն մութը ընկնում ա։ Հավանաբար շատ բան չեմ առել, մի բան կա, որ ուրախ եմ այդ առիթով, որ առա վերջապես։ Դա պանրի տախտակն ա, հեսա հասնեմ տուն, ցույց կտամ։ Խնդրեմ, էս էլ իմ առած պանրի տախտակը, հենց այսպիսին ա։ Ուղղակի այս հատվածը պետք ա ձգվի տախտակին, որ շատ չշարժվի, պանիրը կտրելու վերցնելու հարմարանքները, տախտակը ուստեղ առա շոկոլադ, այս նվերների մեջ դնելու համար ա։ Մամ, այստեղ գալուշին ալբոմ, որ ես քանի օր զբաղվի, սլայմ, սենց պլաստիկի նման ինչ-որ բան, որ զբաղվես ու շատ հեռուստացույց չնայես։ Ես էլ սենց այն թափանցիկ թղթերից ա սովորական։ Մամ, ուղղակի առա տանը ունենալու համար։ Մամ, բա ու՞ր ա ուտելիքները։ Ինչ ուտելիքներ։ Որ կա զեմենա, նկարին գրավը, կա։ Նկարի միջի ուտելիքները։ Հա։ Դիառնենք պանիրը։ Եվ սիրելիները, սուրճը խմելուց հետո մենք ինչպես տեսնում եք, նորից հայտնվեցինք ախուղում, այս անգամ արդեն բոլորով։ Ինչ էինք անում, գա այստեղ։ Եկանք ինչ արեցինք։ Տախտակն ենք փոխում։ Եկանք պանրի տախտակը փոխեցինք, վրան մի փուճուրիկ դեֆեկտ էին գտել, որոշեցինք մանգալով վերենք փոխենք, լավը վերցնենք։ Հիմա այդ են գնում տուն, իսկ ձեզ մաղթում ենք օրվա հիանալի շարունակություն։ Լավ մնացեք, սիրեք, երեք։